Հա, պարզվեց 2%-ով ներքին զբոսաշրջությունը սխալվել է, Քարլ։ Հա, 1.6-ով։ Հա, 1.6-ով, լավ, 41.4% է եղել 2019 թվականին ներքին զբոսաշրջության աճը, այսինքն որ Հայաստանի քաղաքացին, Հայաստանի մեջ ինչ-որ զբոսաշրջային դուրս արա։ Դե ասեք, պան նախարար, ո՞րն է բացի Ամբողջ կլիման շատ մերմա, հաճելի է, ոեն ճանապարհը ծնրանն են ոչինչ։ Ինչ է ձեր անունը, ուրախ եմ այդ դա։ Հետո կան դարձ։ Ո՞վ արծաթը։ Նա փոխանցում ապրաշատարի ճիշտ։ Շրջակա միջավայր։ Դե հիմա էս բանի մենք նոր խոսում ենք ներքին զբոսաշրջության մասին, մարդկանց կոչ ենք անում, որ ճանապարհներ կառուցել ենք, դան անպայման ովքեր չեն տեսել։ Տեսնեն ինչքան է տոմսը մուտքի։ 200 դրամ, ժողովուրդ։ Համ ձեր այցելությունով ուզում եք, չէ՞ շատ այցելու լինի, թե՞ չեք ուզում, որ ուզում ենք համ ձեր այցելությունով ձեր փոքր ներդրումը կունենաք, իհարկե շնորհենա։ Չէ, եղածը հերիք մաս։ Ավելի մարդի, այո։ Տնորենը չի ուզում, դակ շողորդ ասմա։ Որոգան մեջ 700 հոգի բայց այստեղ շատ են գալիս, ես Հայաստանի արդեն ասել եմ, այսպես տարել են շատ գալու։ Անենց որ դիմացեք, իհարկե պետք է անենց խնամքով վերաբերվեն, թե որ չտնասեն 1933 թվականին իր այնը ստեղծել, լեն են ազգությամբ 40-50 տարի։ Եկեք մոտից ներկայացնեմ ձեզ։ Այստեղ տնորեն նաև է իր հայրը, հիմա ինքը վերջի ևս էլ մի քանի տասնամյակ, ամեն ծառ, ամեն թուք, ամեն ինչ։ Հիմա ձեզ շարունակող որդի ունեք, որ ձեր գործը շարունակաբար չի։ Բայց սա ավելի շուտ այնս էտալոնային պարկ, դենդրոպարկ, որը որ գիտեք Իջևանում է դենդրոպարկա, Վանաձորում է կա, տարբեր տեղեր կա, բայց այս տիպի ոչ խնամված չի։ 30 հեկտարի չավ, որից 15-ը բնական անտառային է, մյուս 15-ը 500 տարբեր տեսակի ծառեր, բտներ, կալիֆորնիական սեկոյա կա այստեղ։ Չէ, այն կողմի վրա է։ Պայծել շատ տպավորիչով զգացնով ոտ խնամված տարածքը, կարելի է գալ ստեղ ու հետ մի բախեցեք, կգնանք անպայման, հնարավորինը շուտ կգնանք։ Հա, թե գերեցի կարահետներով, խորանում են անտառի մեջ, շատ է տաքսիս է։ Հատ է սարվիճար է, այդ
Ես նոր ասում եմ քները Գրիգոր ջան, ես գիտեմ այդ թեմաները մի քիչ բան թեմա են, բայց օրինակ կարծում եմ, որ կարելի է մի քիչ ավելի տոմսի գինը 200 դրամ, հասկին թող լինի 300 դրամ, մի քիչ ավելի լինի, որ սա արժեք է, որ փող լինի, որ ներդնել եւ պահպանել։ Եվ երկրորդն է, որ գիտեք ինչ կա այդ բանի էժան ապրանքի նկատմամբ այդ վերաբերմունքի էլեմենտ կա։ Ես չեմ ասում բանա դառնա եսի մեջ, բայց պետք է նաև այդ միտքը դնել, որ պետք է կամաց կամաց մի քիչ ավելի շատ ներդրում անես, որովհետև այս պարտի մեջ ճիշտ ներդրումը, ճիշտ կառուցված ներդրումը երկրին տասնյակ միլիոնների բանա բերել, կամ կարելի է բան չխտրականություն չթվա զբոսաշրջիկների համար օտար երկրի ուրիշ գինը լինի, Հայաստանի քաղաքացիների համար ուրիշ գինը լինի, կարող են դառնալ Հայաստանի քաղաքացիների իրենց հարկերով արդեն իրենց ներդրումը ունեն։ Շատ լավ, ճիշտ է, ճիշտ է, ուրեմն վճարեք հարկերը, վճարեք հարկերը, բայց զբոսաշրջիկների համար կարող ենք քեթե 200 դրամ զբոսաշրջիկի համար պատրաստել 200 դրամ, որ ասես մետտեղ գնանք 200 դրամը տոմսը, 17-ի տեղա, որ 200 դրամ պետք է այնպես, որ Հայաստանի քաղաքացիների համար այդ տրամվանություն կարող ենք ամբողջ աշխարհում կա այս սեփական քաղաքացիները, որոնք որ բացի մուտքավճարից նաև հարկերի միջոցով մասնակցում են պահպանությանը եւ զբոսաշրջիկները, բա արդյոք 30-40 տարի քնչարման չփոխվել էստեղ այդ հին դրա համար եմ ասում, ասենք հիմա ես օրինակ եղել եմ Սինգապուրի դենդրոպարկում, այնտեղ բան միլիարդներ ա ծախսել դենդրոպարկի վրա, միլիարդներ, եւ հիմա Սինգապուրի ամենանշանավոր բրենդն ա, իհարկե կապված ա նաեւ մեր հայրենակցի սելեկտայով ստեղծված բանի հետ, խոլորձի հետ, աշխեն ազգանը մոռացա, ափսոս, բայց նկատի ունեմ, դե տեսեք, այ մի հատ ցույց տվեք, այս sense վիճակ պետքա չլինի, որպեսզի sense վիճակ չլինի, պետքա ներդրում ա, ֆինանսավորում ա, մենք մտածեցինք, ասենք զբոսաշրջիկների համար գինը դուցե բացածն է, ինչի դա ոսը ոչ մոտակա գյուղերից մարդիկ չեն գա, օտար երկրած զբոսաշրջիկների համար գինը մի քիչ թանկացնենք, ասենք դասնենք 500 դրամ, օտար երկողները իհարկե կարելի է, Լեհաստանից եկողների համար բացառություն կարողանանք, Լեհաստանի եւ Հայաստանի քաղաքացիների համար մնա նույնը, մյուսների համար մի քիչ թանկանանք, պայմանավորվեցին Բան վարչապետ, ձեր պայմանավորվածությունից հետո Սինգապուրի կառավարությունից նաև սա դրություն համագործակցության եւ լուսաբանական այգիների մասով։ Պարոն նախարար, ես կարծում եմ, որ մենք պետք է նաեւ մտածենք, եկեք մտածենք դրա մասին, Երևանի լուսաբանական այգի, Իջևանի եւ Վանաձորի լուսաբանական այգիների վերա ռեստարտի մասին, որտեվ ինչպես դուք նշեցիք, ցավոք ստեղ անհատի դերը իհարկե շատ մեծ է, ցավոք այդ մյուս մեր բուսաբանական այգիները նույն մակարդակի վրա չեն մնա, այս նույն մակարդակի վրա Ջրվեժ Անտարբուրակը, որ այսին համակարգի մեջ է, Երևանի ամենամեծ կանաչ տարածքն է, կրկին այդտեղ կարող է դառնալ Հայաստանի Երևանի մասնարարպես քաղաքացիների զբոսնելու մանգալու շատ մեծ տեղ, էլի բնությունը բավական լավն է, բայց ենթակառուցվածքներ զբոսնելու տեղեր այդքան չկա, բայց տասնյակ տարիներով բան վարչապետ ներդրում չի արվել, չփոխվել։ Դա քիրոգ զբոսաշրջիկների համար մի քիչ տանգացնենք, կքննարկենք ինչքան քաղաքացի, Հայաստանի քաղաքացիների համար գինը թող մնա նույնը 200 դրամ։ Բա վարչապետ, այս տարի ներդրվել է օրինակ Լորի Բերտ արքելոցի վճարովի համակարգը, նախկինում չի եղել, ու տարածաշրջանի բնակության համար այս մտահոգությունը հաշվի առնելով ինքը շարունակում է անվճար լինել։ Այո, ստեղ էլ մոտակա գյուղերի համար թող անվճար լինի բնակիչների համար, որ մարդիկ, բայց պետք է հասկանալ, ոչ թե այդ մարդկանցից
այդ վճարը ոչ թե վերցնում ենք ինչ որ մեկի գրպանը դնելու համար, այլ վերցնում ենք սա զարգացնելու, ավելի լավը դարձնելու համար։ Իհարկե, այդտեղ կա այդ դիլեմման, կնայենք պետական բյուջեի եկամուտների ավելացման պարագայում։ Մասնավորի կողմից բան վարչապետի կարգավորությունը, օրինակ Վանաձորի, որ ինքը վերցնի, խնամի, եթե շատ խիստ պայմաններ ունեն, որ դա չի դառնալու վետերոկ արդյունքում, շատ խիստ պայմաններ ունեն, կարելի այն չի չէ։ Այսինքն էությունը չփոխվի։ Եկեք սենց անենք, երբ որ արդեն 10 միլիոն ծառի ֆլեշմոբը սկսենք, ընդհատենք այս եթերը, այն առանձին եթեր անենք, որպեսզի չխանգարենք հիմա այդ։ Դե ուրեմն ընդհատենք հիմա ուղիղ եթերը։